Պարոն Վարդանյան, դուք օրես եք վերադարձել Տաուշից, ինչպես կգնահատեք ստեղծված իրավիճակը, մենք երեք էլ տեսանք, որ կրկին իրավիճակը լարվեց, ինչ սպասել? Տաուշում իրավիճակը բավականին լարված է և ժողովուրդը հակված է չնահանջել, որը ես ուրիշ մի հրաշալի ճանաչում եմ, հաշվի առնելով այսօրվա հակասահմանադրական և ապօրինի այն գործողությունը, որը այսօր իրականացնում են այսօր իշխանությունները։ Մենք երեք տեսանք, թե ինչպես ոստիկանությունը միտ ուժ կիրառեց խաղաղ բնակիչների նկատմամբ մի բան որոշեցնում, որի դեմ, եթե մենք մի փոքր հետ նայենք, կտեսնենք, թե ինչպես էր ոսում ներկայիս իշխանությունը, չէ՞ որ նրանք հենց այդ ձևաչափով եկան իշխանության, բայց այսօր փորձում են կիրառել միրտ ուժ և ոչ թե անհամաչափ ապօրինի ուժ, որպեսզի Հայաստանի Հանրապետության այն հպարտ քաղաքացիները, որի մասին հեռանում էին ներկայիս իշխանությունները, չկարողանան իրականացնել իրենց իրավունքները պաշտպանել իրենց հայրենիքը։ Մենք այստեղ տեսնում ենք ցինիզմ, ավելի քան նախկինների ժամանակ, նախկիններին քննադատող այսօրվա իշխանությունները ամեն ինչով անցան նախկինների և միրտ ուժ կիրառելով և նրանակներ ժողովրդի վրա, հավատացեք, ես ինքս եղել եմ Կիրանցում, ես կանգնած եմ ու կանգնելու եմ միանշանակ Տաուսիների կողքին և այնտեղ կային խաղաղ երեխաներ, կան խաղաղ ընտանիքներ, երեխաներ, կանայք, ծերեր, տարեց մարդիկ և օգտագործել ուժային կառույցներին, որպեսզի ուղղակի ձևով ստիպեն մեր հայրենակիցներին, Տաուսիներին հրաժարվել իրենց հայրենիքից, ես կարծում եմ, որ այն ասում չի ստացվելու և գտնում եմ, որ այս շարժումը, ես չեմ խոսում սանիչ, որ քաղաքական շարժման մասին, այս շարժումը, ժողովրդի շարժումը հասնելու է իրավիճակին և մենք բոլորս միասնական փոխել ենք այս իրականությունը, որովհետև այս իրականությունում ապրել դա նույնն է, որ բառից բուն իմաստով մենք 109 տարի հետ գնանք և ապրենք եւս մեկ ցեղասպանություն, իսկ դրա դա թույլ տալու ենք իրավունքը, մենք կորցրել ենք Արցախը։ Եթե մենք կորցնենք ամառին Տաուշը, մենք հետնվենք Արցախի նույն Արցախի իրավիճակը, որը գտնում են Արցախը։ Պարոն Վարդանյան, մենք երեք տեսանք, որ 20 պայմանագրային զինծառայողներ միացան պայքարին, այսօր առավոտյան արդեն քնչականում զղջում էին իրենց արարքի համար, ինչպես կգնահատեք այս իրավիճակը և արդյոք սա հիասթափության, այսպես ասած, պատճառ կդառնա, թե սա հերթական բռնաճնշումներն են, որ իրականացնենք լինելու։ Իդեպ հետաքրքիր մի փաստ արեք արձանագրենք, որ ոչ միայն պայմանագրային երկրապահ կառավարականների միության շատ անդամներ իրենց վկայականները վերադարձել են երկրապահ կառավարականների միությանը և այսօր կանգնած են ժողովրդի կողքին։ Ինչ վերաբերում պայմանագրային զինծառայողներին, ապա ես գարշալի եմ համարում այն, որ կարող են ուղղակի բանակի սպային հայրենիքի պաշտպանի վրա օրենքով ինչ-որ ճնշում գործադրել, որպեսզի ստիպեն նրան իր կաշին փրկելու համար հրաժարվել հայրենիքից։ Այդ զինվորական, այդ սպան ծառայում են Հայաստանի Հանրապետությանը և չեն ծառայում ոչ մեկի անձնական ամբիցիաների և դա մենք պետք է արձանագրենք և հենց այդ փոփոխությունը մենք պետք է կարողանանք մտցնել մեր երկրում, մենք պետք է հասկանանք, որ զինվորականը պաշտպանում է հայրենիքը, ժողովրդին, այն ոչ թե աթոռը կամ անհատ անձանց, ովքեր որ այսօր փորձում են իրենց կաշվի համար ամեն ձև կաշացնել աթոռին և դրանով հանդերձ պատրաստ են գնալ ամեն քայլը, որպեսզի ուղղակի ձևով իրենք շարունակ են մնալ անպատիժ և կարողանան թողարկել իրենց ապօրին և հակասահմանադրական գործողությունը։ Մենք պետք է հաշվարենք մի բան, որ այսօր Հայաստանի Հանրապետության սահմանությունը տապալված է։ Եթե մենք վերցնենք օրինակ առայն, որ Ադրբեջանը ներխուժել է Հայաստանի Հանրապետության պետական և սուվերեն տարածք, դա նշանակում է, որ սահմանադրական կարգը ներող խախտված է։ Եվ այն վերականգնելը դա մեր բոլորիս պարտականությունն է, ոչ միայն ասենք ինչ-որ քաղաքական ուժերի կամ հասարակական գործունեության զբաղվող մարդկանց կամ ինչ-որ մի փոքրախումբ ժողովրդի, այն բոլորին ես է։ Որ այսօր ես տեսա, թե ինչպես են մի քանի որոշ ուժեր կամ կազմակերպություններ տվում ինչ-որ հպարտ քաղաքացու տոնը չակերտա, որ իհարկե ինչ հպարտ քաղաքացու տոնը։ Մենք հայրենիք ենք կորցնում, եթե չունենք հայրենիք և չկա ազգային պետականություն, ինչ քաղաքացի։ Իսկ բանակը դա մեր պետության հիմնասյունն է։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք ցանցային պայքար, ճանապարհներ են փակում և այլն, բայց այսպես ասած հիմնական կրակը չի բռնկվում պայքարի։
Ինչն է պակասում, ինչն է պատճառը ձեր գնահատմամբ և արդյոք կլինի ինչ-որ ազգային, ինչ-որ մի բան, թե 2018-ի կերպ նորից ինչ-որ դրսի արտաքին տեխնոլոգիաներ կփորձենք իրարել։ Գիտեք, ես մի քանի, չեմ վարանի ասեմ, ես մի քանի անձանց տեսա Տավուշում, ովքեր իրականում այնտեղ էին գնացել, որ Տավուշի այսօրվա այս պայքարը բավականին հանրային հնչեղություն ունի, և ես հստակ գիտեմ, որ կան և քաղաքական, և հասարակական գործիչներ, ովքեր ուղղակի ավելի շատ փորձում են օգտագործել իրավիճակը, որպեսզի ինչ-որ հանրային հնչեղության, հնչեղություն ձեռք դա իմ համար շատ ցավալի է, բայց ես տեսնում եմ նաև քաղաքական ուժերի անձանց և հասարակական գործիչների, նաև ռազմաքաղաքական գործիչների, ովքեր որ կանգնած են այնտեղ, կանգնած են ժողովրդի կողքին։ Ես վստահ եմ, որ ժողովուրդը երկրորդ անգամ չի խաբվել, ինչն է պատճառը, որ ավելի առաջ չի գնում։ Ես մտածում եմ, որ դա վստահության խնդիր է։ Բայց ես մի բանում համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունը, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլ նաև Սփյուռքում մեր հայրենակիցների 90%-ը ուղղակի ձևով բավական մեծ վերահսկողություն է ապրել, և օր առաջ սպասում են որպեսզի այս իշխանությունները հեռանան։ Ես դրանով բավական վստահ եմ դրանում, ես խոսել եմ հազարավոր հայրենակիցների հետ և Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունից դուրս, և ես այո վստահ եմ, որ այդ օրը գալու է, և դրանում ես ոչ մի կասկած չունեմ։ Այն կայցը, որ այսօր կա, սա հաղթանակի կայցը, և գալու է այսօր, կլինի վաղը, մյուսունը, մեկ շաբաթ հետո, բայց ես վստահ եմ մեկ ամիս հետո, որ այս իշխանությունը ևս այն տարբերակ չեն ունենալու, քան զիջել ժողովրդին այն, ինչ խլել են ժողովրդին իշխանությունը։